նորից կդառնանք արդեն նախկին։ Ես հավատարիմ եմ, եկել եմ թմով, մինչև վերջ կիսում եմ այդ թմի գաղափարները եւ հեռանում եմ այդ թմով։ Շատ բարդ է լինելու, անկախ նրանից ով կընտրվի քաղաքապետ, կլինի ինդիմադիր թե քնածուն քաղաքապետ, թե իշխանական, ես տեսնում եմ շատ բարդ մեխանիզմ։ Այդ ուժերը, որ մեզ քննադատել են ոչ ռադիկալի մեջ, իրանց պատասխանը նաև ժողովրդը կտա։ Մենք բառը չասեմ, բայց պատերազմ ես գնում, հանդրության ես գնում, չիմանաս քո հետով ա գալի քո ցուցակում։ Բարև ձեզ, իրավունք թիմի տաղավարում հրկալել ենք Երևանի ավականո բարգավաճ Հայաստան խմբակցության ղեկավար Միքայել Մարիկյանին, շնորհակալություն պարոն Մարիկյան հրավերն ընդունելու համար։ Պարոն Մարիկյան, թերևս մի քանի օր է մնացել, որ ձեզ այսպես ենք ներկայացնում, թերևս այսօր երևի վերջին նիստներ Երևանի ավականո այս կազմով, ինչ կասեք նախ ընտրությունների մասին եւ ինչու անմաս են մնացիք։ Շնորհակալություն հրավերքի համար։ Այո, մի քանի օրից կդառնանք արդեն նախկին, այսպես ավականո անդամ կանցնենք նախկինների դասակարգմանը։ Չմասնակցեցինք ընտրություններին, քանի որ մեզ համար ավելի կարևոր խնդիրներ կան, այսօր դուք տեսնում եք Հայաստանի Հանրապետությունը եւ Հայաստանի Հանրապետության սահմանների շուրջ տիրող իրավիճակը եւ ներկա պահին ընտրությանը դիմ ընտրությանը մասնակցելը կամ չմասնակցելու հարցը այդքան էական չէ, ինչքան այսպես ասած մեր հանրապետության եւ հանրապետության սահմանների իրավիճակը, իրավիճակի խնդիրների լուծման ներգրավելու գործընթացին մասնակցելն է այլ ավելի կարևոր։ Այդ իսկ պատճառով այս պահին որոշեցինք դադար վերցնել ավելի գլոբալ խնդիրների լուծման համար, նաեւ շատ հստակ Պարոն Ցարուկյանի խոսնակտիկին Տոնոյանը նաև ուղերձում նշեց ինչն է մեր չմասնակցելու պատճառներից մեկը։ Պարոն Մարիկյան, դուք, եթե չեմ սխալվում, կուսակցության անդամ չեք, այդուհանդերձ կարող էիք նաև մասնակցել, ինչու որոշեցիք այնուհանդերձ մնալ, հա, այն դիրքորոշմանը, ինչը հայտարարել էր Բարգավաճ Հայաստանը։ Պարոն Սարաֆյան, ես թմի մարդ եմ եւ եթե մենք եկել ենք թմով եւ պետք է նաեւ հեռանամ թմի հետ միասին եւ երբեւիցե չեմ տարանջատել իմ թմակիցներից, իմ ընկերներից 2018 թվականին պարոն Ցարուկյանը վստահել է եւ առաջարկել եմ մասնակցեմ Բարգավաճ Հայաստան կուսակցության, լինեմ այդ ավականում կազմում որպես ավականու տեխնացու, հետո որպես ավականու անդամ, նաեւ պարոն Ցարուկյանի աջակցությամբ, այսպես ասեմ, վստահության ներքո թմակիցներս նաև ընտրել են ինձ որպես խմբակցության ղեկավար, եւ ես չէի կարող ճանապարհի կեսից կամ ճանապարհի վերջում փոխել իմ դիրքորոշումը եւ հեռանալ։ Ես հավատարիմ եմ, եկել եմ թմով, մինչեւ վերջ կիսում եմ այդ թմի գաղափարները եւ հեռանում եմ այդ թմով։ Պարոն Մարիկյան, ձեր խմբակցությունից մեկը այդպես չէր մտածում եւ տեղ գտավ Հայկ Մարությանի ցուցակում, կատարում Քրիստինա Վարդանյանի, ինչպես եք դուք վերաբերում, հա, դրա։ Յուրաքանչյուր մարդ ինքն է որոշում իր ճակատագիրը եւ հետագա քայլերը, ուղղակի իմ այսպես ասած մոտեցումները, իմ պրինցիպները այլ են, եւ ես միշտ երախտապարտ եւ շնորհակալ եմ այն մարդկանց, ովքեր ինձ հնարավորություն են տալիս այս կյանքում Բարգավաճ Հայաստանի դեմս պարոն Ցարուկյանը ինձ տվել է այդ հնարավորությունը։ Ես եկել եմ ԲՀԿ-ի թիմով 2018 թվականին եւ հեռանում եմ ԲՀԿ-ի թիմով 2023 թվականին, բայց կարծում եմ ամեն ինչ դեռ արժվում է եւ մենք վերադառնալու ենք։ Մի խոսքով, քաղաքականությունից չեք հեռանում։ Բնականաբար ոչ, քաղաքականությունից չենք հեռանում, որտեղ քաղաքականությունը դա արդեն այս 5 տարիների ընթացքում արդեն սերմանվել է մեր մեջ։ Տեսեք, ընտրությունների ժամանակ շատ քաղաքական ուժեր հանդես եկան լոզունգներով, որ գալիս են իշխանափոխություն իրականացնելու։ Ինչ է հուշում ավականու անդամ լինելու ձեր տարիները, հա, արդյոք հնարավոր է ավականու մանդատով իշխանափոխության, այսպես ասած, մեկնարկը տալ։ Ավականու մանդատով կարող եք ինքնա, այսպես, իշխանափոխության մանդատ տալ տվյալ դիմ, ուրեմն, ընտրություններում, տվյալ համայնքում, որտեղ այդ ընտրությունը կայանում է։ Այո, շատերը խոսում են, որ Երևան քաղաքը դա Հայաստանի Հանրապետության կեսն է կամ կեսից ավելին է, եւ շատ
հեշտ կլինի, եթե Երևանի քաղաքում դու իշխանապողություն անես, հետագայում հասնես արդեն երկրում հանրապետությունում իշխանապողության։ Սակայն ես իմ անձնական կարծիքով մի փոքր այլ կարծիքի եմ, որտեղ այո, դիմ ընտրություններում մասնավորապես Երևան քաղաքում փոփոխություն կատարելով կարող ես ունենալ լուրջ հաջողություններ, բայց նաև այդ իշխանապողություն ասածը պետք է հասկանանք ինչ ճանապարհով եւ ինչ եղանակով է արվելու։ Միգուցե քաղաքապետը ընտրվում ընդդիմադիր քաղաքապետի թեկնածու, որը տարիների ընթացքում կատարում է փայլուն աշխատանք եւ այսպես ասեմ իր վարկանիշը, ռեյտինգային վարկանիշը բարձրանում է այնպիսի, որ համապետական ընտրությունների ժամանակ կարողանում է իշխանական թեկնածուին հաղթել։ Այսինքն պետք է մասնավորապես նշեին տվյալ քաղաքական ուժերը, թե ինչ ճանապարհով են պատկերացնելու իրենց իշխանապողությունը։ Դուք նման խնդիր չեք ունեցել։ Մենք առաջին իսկ օրվանից խմբակցությունը, Բարգավաճ Հայաստան խմբակցությունը միտված է եղել բարձրացնելու երևանցիների խնդիրները, լինել երևանցիների ձայնը ավականու դահլիճում եւ իհարկե իր ուժերի ներքո հնարավորության դեպքում նաեւ երևանցիների խնդիրների լուծումը տալ։ Այո, մենք ունեցել ենք բազում խնդիրներ մեր գործադիր մարմնի հետ քաղաքային իշխանության, բայց նաև այդ խնդիրների ներքո կարացել ենք նաև երևանցիների բազում խնդիրներ լուծել, որի համար ես եւս մեկ անգամ շնորհակալություն եմ հայտնում Հարգուած Հայաստան խմբակցությանը, իմ թիմի յուրաքանչյուր անդամի այս 5 տարիների ընթացքում կատարած իրենց աշխատանքների համար։ 3 եւ դեֆակտո 4 քաղաքապետ փոխեցիք, պարոն Մարիկյան, որի ժամանակ էր քաղաքն ավելի արդյունավետ, քաղաքային իշխանությունն ավելի արդյունավետ գործում։ Տեսեք, քաղաքային իշխանության արդյունավետ գործելը հիմա մի քիչ փակագծեր բացենք։ Ես ոչ մեկին չեմ ուզենա ինչ-որ անձնական, ոչ մի քաղաքապետի անձնական, այսպես ասեմ, գնահատական տամ, ուղղակի ես ընդհանուր գլոբալ գնահատականը կտամ հետևյալ կերպ։ Օրինակ մենք ունենք քաղաքապետ Հայկ Մարության, որը նաև խնդիրներ ունի իր իսկ ավականու, ուրեմն անդամների հետ, այսինքն իր իսկ խմբակցության, այսինքն իմ քայլը խմբակցության ավականու անդամների հետ, եւ բնականաբար, քանի որ իմ քայլը խմբակցությունը ինքը մեծամասնություն էր կազմում, եւ այդ խնդիրը քաղաքապետ ավականու խմբակցության խնդիրը արկա էր, բնականաբար շատ աշխատանքներ ոչ դիարժեքեր տեղ ունենում, կար խնդիր եւ դա մենք զգում էինք, եւ բայց անդիմությունը փոքրաթիվ է ներկայացված, ընդհանրապես 5 հոգի Բարգավաճից, Բարգավաճ Հայաստանից եւ 3 հոգի նույն խմբակցությունից էլ, եւ մենք 8 հոգանոց այսպես անդիմադիր կազմով բնականաբար չէին կարող էական փոփոխությունների հասնենք։ Ու դեռ հարաբերական բացարձակ բացարձակ խմբակցությունում բոլորն էին անդիմադիր չէին։ Դա մի կողմ դնենք, բայց բացարձակ մեծամասնությունն էր իմ քայլը Դաշինքայի ժամանակ, դա բացարձակ մեծամասնության մասին է խոսքը գնում։ Այդ իսկ պատճառով նաեւ որ Հայկ Մանուցյան ուներ խնդիրներ իր իսկ խմբակցության հետ, որոշակի չափով աշխատանքները, այսպես ասեմ, դանդաղում էին, կաղում էին, չէին լինում։ Ինչ-որ մի բան այն չէր, այդ ընթացքը մեզ խուշում էր, հետո մենք իմացանք, որ արդեն ինքը խնդիրներ ունի։ Այնուհետև Հրաչ Սարգսյանը եկավ, որոշակի դրական դինամիկա սկսեց ընդհանուր առմամբ աշխատանքների մեջ գնալ, որտեղ արդեն եղավ իրանց քաղաքական թիմ, նաև հա գործադիր մարմին, այսպես համագործակցություն։ Եվ Հրաչ Սարգսյանից հետո եկավ Լևոն Հովանեսյանը, արդեն մեխանիզմը դրված էր, այսինքն իմ քայլը թիմը աշխատում էր իրանց քաղաքապետի թե թեկնածու հետ, թե ժամանակավոր պաշտոնակատարի հետ, եւ նաեւ շատ հարցեր եղավ, որ մենք սկսեցինք բարձրաձայնել խնդիրներ, ու որոշակի խնդիրներ սկսեցին լուծվել։ Դա իշխան Երևանցու։ Հիմա իշխան Երևանցու որն է ավելի լավ, Ավինյանին դառնա քաղաքապետ, թե Հայկ Մարության։ Տեսեք, հիմա մենք ունենք մի փոքր այլ իրականություն։ Մենք էլի չխոսանք անձերի մասին։ Այդ շատ կարևոր է, որ գործադիր մարմինը եւ օրենսդիր մարմինը կարողանան աշխատել։ Հիմա նայեք, մեր ավականու լինելու ընթացքում 2018-ից 2023 թվականները խնդիրը Հայկ Մարությանի ավականու իր իսկ խմբակցության հետ էր կապված, այսինքն կապը չկար։ Իսկ այդ ժամանակ
իմ քայլը խմբակցությունը դա բացարձակ մեծամասնություն էր կազմում։ Հիմա մի փոքր այլ իրավիճակ է։ Հիմա մենք ունենք այնպիսի վիճակ, որ ոչ մի քաղաքական ուժ, անգամ իշխանական թեկնածուն, եթե ընտրվի կամ ընդդիմադիր թեկնածուն ընտրվի, ինքը չունի բացարձակ մեծամասնություն։ Չունի ավականում մատ մեծամասնություն, այս անգամ հիմա խնդիր կա, նաև ես ես որ նայում եմ քվորումի հետ կապված, իրանք կարան խնդիրներ ունենան, որ ասենք կարող ավականը նիստ կանա, բայց քվորում չլինելու պատճառով այդ նիստը չկայանա, օրինակ հերթական ավականը նիստը օրական, ու քվորում չունի, որտեղ անգամ մենք այս 2018-ից 23 թվականների ժամանակ, որ իմ քայլը ուներ բացարձակ մեծամասնություն, շատ ժամանակների, շատ նիստեր այդ եղել, որ մենք եկել ենք նիստի, տեսնենք անգամ իմ քայլը չի կարացած քվորում ապահովել, եւ այդտեղ կարևորագույն հարցերի լուսման ժամանակ ընդդիմադիր ուժերի ներկայացուցիչների շնորհիվ է քվորում ապահովել եւ ավականու նիստը կայացել, օրակարգը մտել ավականու նիստին քննարկվել եւ որոշում կայացվել։ Հիմա այս պարագայում մենք ինչ որ ունենալու ենք, ես այս պահին այս պատկերացում չունեմ, շատ բարդ է լինելու։ Անկախ նրանից ով կընտրվի քաղաքապետ, կլինի ընդդիմադիր թե քնածուն քաղաքապետ, թե իշխանական, ես տեսնում եմ շատ բարդ մեխանիզմ, որտեվ ոչ մեկ չունի մեծամասնություն, խոսքը բացարձակ մեծամասնության մասին չէ, խոսքը մեծամասնության մասին է։ Գոնե 10 ավականու չափով առավելություն ոչ մեկ այս պայմանությամբ չունի։ Հետագան ոնց ուրեմն կընթանա ժամանակը, ցույց կտա, մասնավորապես դեկտեմբերի ամսին ունենալու են բյուջեի քննարկում, բյուջեի հաստատում, ես ես որ նայում եմ, ես չեմ պատկերացնում դա ոնց է լինելու։ Լավ, սա դա ես չեմ դրա մասին ցավում, որտեղ այդ ամենը կարա արտացոլվի Երևանի եւ երևանցու առօրյա կյանքի վրա։ Սա խնդիրը դրա մեջ է գնալու։ Այդ խնդրից չտուժի երևանցի։ Դա տեխնիկական առումով, պարոն Մալիկյան, իսկ բովանդակային առումով ու արդյունավետության ում եք ավելի արդյունավետ համարում, որ կարող է աշխատել, հա՞։ Որ թեկնածուներից, ասենք այս պահին երկու ընտրանք կա, Ավինյան եւ Մարության, որովհետեւ մյուսները ստեղության չեն էլ հավաքվել։ Եթե մենք գնահատական ենք տալի որպես կառավարման փորձ ունենալու մեջ, բնականաբար պարոն Ավինյանը փող վարչապետ է աշխատել, այսինքն եղել է որպես դիմանում, հա, կառավարությունում, հիմա եկել է թիմ համայնք, բնականաբար իր փորձը ավելի կառավարչական ոլորտում ավելի մեծ է լինելու։ Բայց ելի եմ ասում, դա լավ է, բայց մեկ խնդիր կա, այդ խնդիրը գործադիր քաղաքային եւ օրենսդիր քաղաքային այդ աշխատանքը որ պետքա սինխրոնիզացվի, որտեղ դա իրականում շատ մեծ նշանակություն ունենալու Երևանի զարգացման եւ Երևան անձամբ երևանցիներն է զգալու։ Պատկերացրեք մի խնդիր բյուջեին հաստատում, բյուջեի մեջ բազում կետեր կա, սկսած առողջապահություն, տրանսպորտ, սոցիալական ծրագրեր եւ այլն եւ այլն, եւ եթե չկանան իրանք ինչ որ կոնսենսուսի գան կամ ինչ որ մի որոշման գան, դրանից ուժեղ է Երևանը եւ երևանցին։ Տեսեք, ասում եք, որ Հայկ Մարությանը խնդիր ուներ իր հենց խմբակցությունում, բայց հիշում եք, հա, թե այդ ժամանակ ընդդիմությունը ավականու ինչպիսի գերանդով էր քննադատում նաև Հայկ Մարությանին, ինչը չեղավ մյուսների դեպքում, ինչով էր սա պայմանավորված։ Ես չէ ասի, որ մյուսների դեպքում չի եղել, մյուսների դեպքում եղել է, բայց հաջորդիվ քաղաքապետերը եւ ավելի դիվանագիտական են եղել եւ բարձրացրած խնդիրները չեն տարել դեպի սրացման, այլ տարել են դեպի լուծման։ Իսկ եթե քո բարձրացած խնդիրը, հարցը, Երևանցու հարցը տանում են դեպի լուծման, դու այնտեղ, այսպես ասեմ, կոնֆլիկտային կամ անդվզելու այդ պահին ինչ որ քայլ, դա պոպուլիստական է Երևանում, ես էլ եմ գրկտում, ենք բազում խնդիրներ ենք, բազում հարցեր ենք բարձրացած երևանցիների լուծել։ Եվ մեր նպատակը, ես բազում ասել եմ, ձեր մոտ ելել, եթերների ժամանակ եմ ասել, որ անդիմություն լինելը դա չի նշանակում, որ դու պետք է միայն քննադատես ու քննադատես։ Դու պետք է քննադատես եւ գտնես ուղի, որ կարողանաս քո բարձրաձայնված հարցերով, խնդիրներով լուծում տաս այն մարդկանց, ովքեր քեզ ընտրել են, լավ կամ ով քեզ չի ընտրել անգամ։ Որտեղ մեզ մարդիկ էին դիմում, ասում են, մենք ձեզ չենք ընտրել, բայց ես խնդրով դիմում ենք այն կուսակցանը կամ այն կուսակցան դաշին դիմում, որը ցայն ենք տվել, չեմ լուծում, խնդրում ենք այս հարցը լուծեք։ Եթե մենք բարձրաձայնել ենք, մենք հասել ենք դրան, որ լուծվի։ Որտեղ չեն լուծել, մենք քննադատել ենք։
Մենք վիճաբանել ենք։ Բայց ձեզ էլ են նաև քննադատել ոչ ռադիկալ լինելու մեջ։ Թող մեզ քննադատեն ոչ ռադիկալ լինելու մեջ, կարծում եմ այդ ուժերը, որ մեզ քննադատել են ոչ ռադիկալի մեջ, իրանց պատասխանը նաև ժողովրդը կտա։ Ձեզ համար մենք ես էլ եմ պետք ռադիկալ լինելով, եթե դու միայն պետք քննադատես, անգամ ավելին եմ ասում, եթե դու պետք է քննադատես, բայց լուծման ուղղությունը չտաս խնդրի, դա էլ անիմաստ։ Անիմաստ ռադիկալություն եւ քննադատություն, ասում եմ, ընդդիմությունը ինքը ոչ միայն պետք քննադատի, այլ նաեւ պետք առաջարկներ ուղիներ տա խնդիրը բարձրացման եւ լուծման հետ կապված։ Եթե մեզ քննադատել են մեր ուրիշ ընդդիմադիր են գնել ոչ ռադիկալության մեջ, ցավում եմ իրաց համար։ Մենք իրաց ռադիկալությունը դեռ չտեսանք։ Պարոն Մարիկյան, այսպիսի արդյունքներ ակնկալում էիք ընտրություններից, ձեզ համար սպասելի էր նման պատկերը, որ մարդիկ էլի կգնան կընտրեն Հայկ Մարությանին, իշխանությունը ըստ էության մի քիչ դժվարությամբ բայց կվերարտադրվի, և նաև կավելանա ևս երկու ուժ՝ Հանրային Ձայն և Մայր Հայաստան։ Այն որ ներկայացված ուժերի, այսպես ասեմ, ուժերը շատ լինեն, ես դրան կողմնակից եմ, դա կբերի առողջ բանավեճի, միգուցե առողջ մտքերի, նաև շատ խնդիրների բարձրացման և լուծման։ Ինչ վերաբերում է ընտրություններին, չանձնավոր են ում են ընտրել երևանցիները, բազում կուսակցություններ, որոնք ունեն անցած հետագից, չեն մասնակցել և այո, կային 14 ուժ քաղաքական, այսպես ասեմ, որ մասնակցում էին այս ընտրապայքարին, բայց նաև կային այնպիսի ուժեր, որոնք չէին մասնակցում, որոնք անցած հետագից ունեն, և բնականաբար երևանցին ստեղ կատարելա անձի նման ընտրություն, ես ավելի շատ դրան եմ մնում, անձի ընտրություն, և միշտ ընտրություններից առաջել ենք բարձրաձայնում, խնդրում երևանցիներին, որ մոտենան ծրագրային ընտրություններին, ի վերջո ծրագիրը ծանոթանան, ծրագրային ընտրություն կատարեն, չանեն անձի և այսպես կուրքի ընտրություն, բայց ունենք այն, ինչ մենք այսօր ունենք, նաև ես իրականում սպասում եմ, որ մասնակցությունը 30%-ից բարձր կլինի, բայց ցավոք պետք է արձանագրենք, որ նմանատիպ ցածր մասնակցություն տեղի ունեցավ 28, շուրջ 28%։ Այսինքն երևանցիները մեծամասամբ մերժեցին բոլորին։ Բոլորին, այո, որովհետև բոլորն են մեղավոր, որ մեր հանրությունը անտարբերադարել ընտրությունների հանդեպ։ Ստեղ չառանձնացնենք ընդդիմությանը, չառանձնացնենք իշխանությանը, կա բոլորի մեղքը, այո։ Հետաքրքիր չեն եղել կուսակցությունները, որպեսի մարդիկ մասնակցեն ընտրություններին։ Իսկ քարոզարշավը որքանով էր հետաքրքիր Պարոն Մարիկյան։ Կամ հետաքրքիր չեն եղել, կամ ծրագրերը հետաքրքիր չեն եղել, հասկանում եք, քարոզարշավը չի եղել սուր, ես ավելի անկեղծ եմ, սպասում եմ ավելի սուր քարոզարշավ։ 2018 թվականին մեր ընտրության ժամանակ մենք ունեցել ենք սուր քարոզարշավ, և մեր թեկնածուն Տիկին Զորաբյանն այն ժամանակ, դուք տեսնեք, ինքներդ գիշեք, այդ բավականին այսպես թիրախավորված էր իշխանության կողմից, և այնտեղ դա, այո, այս անգամ մենք չտեսանք, 2018 թվականին, այո, Բարգավաճ Հաստան կուսակցության նախընտրական գրասենյակներ էին մտնում, կար շատ սուր քարոզարշավ, շատ սուր, և թիրախավորված էր բոլոր ուժերը մի կողմ դրած, թիրախավորված էր Բարգավաճ Հաստան կուսակցությունը, բայց հիմա մենք տեսանք այլ քարոզարշավ, և դրա համար ասում եմ, սուր քարոզարշավ չենք ունեցել, ժողովրդին այդքան հետաքրքիր չի եղել, ժողովրդի մոտ մի գուցե կա հիասթափություն, իսկ գուցե նաև իշխանության համար այդքան էլ վտանգավոր չեն եղել այդ մրցակից ուժերը, որ այսինքն ով էլ անցնի մեկը, դե դա իշխանությունը թող մեկնաբանի, ես իշխանություն չեմ, Հրանջան, ես փաստ արտահանում, արձանագրում եմ, որ մարդիկ չեն գնում ինչի, հիասթափված են, չեն հավատում ոչ մեկի, և ծրագրենեք կամ էլ մարդկանց ծրագիրները չեն հավանում, հիմա մենք կարծում ենք 3 կոմպոնենտը մեկում այստեղ ունենք, դրա համար ունեցանք այն ինչ ունեցանք, շատ ցավում է, որտեղ սա Երևանն է, սա մայրաքաղաքն է, ոչ միայն Հայաստանի Հանրապետության, այլ համայն հայության համար, և ստեղ առնվազն ընտրություններին պետք է մասնակցեր 40-42%։
Պամանիկյան, երեք քաղաքականուշ փորձում էին, այսպես ասած, կոալիցիա կազմել, հա, Հանրային Ձայնը, Մայր Հայաստանն ու Ազգային Առաջընթացը, սակայն լեզու չգտան իրար հետ։ Ըստ էության այն առաջարկին, որ Վարդան Ղուկասյանն ասում էր, գոնե վերահսկողությունը տվեք մեզ, մենք ձեզի կգանք քաղաքապետ եք, ընտրենք ձեր պաշտոններն ու ձեզ եւ այլն եւ այլն, Հայկ Մարությանն ասաց, որ դա մրցութային կարգով է իրականացվում եւ ես չեմ կարող դա տալ։ Ինչպես է եղել մինչեւ այս եւ արդյոք այդ մրցույթները այդքան իրական էին, այդքան անկեղծ էին եւ յուրաքանչյուրը գալիս էր, ընտրվում էր, ո՞նց է իրականացվել այդ գործընթացը։ Նախ մրցույթներից սկսենք, այսպես վարչության պետի պաշտոնից։ Վարչության պետը նաեւ հնարավորություն կա նշանակել ժամանակավոր պաշտոնակատար մինչեւ մրցույթի հայտարարել։ Դա եղել է եւ կա։ Հա մշտապես դա չպետք է առանձնացնենք իմ քայլի կամ քաղաքացիական պայմանագրի իշխանության ժամանակ, թե միշտ էլ եղել է դա։ Այսինքն դու կարող ես այս տարիներին անընդհատ մենք տեսնում ենք Վարդան Պետր ԺՊ։ Տեսեք, միջև մրցույթ հայտարարելը դու կարող ես նշանակել ժամանակավոր պաշտոնակատար։ Դա օրենքը չի, ասում որ չես կարող։ Օրենքի համաձայն դու կարող ես նշանակել ժամանակավոր պաշտոնակատար, միջև որ դու անցկացնես մրցույթը։ Նմանատիպ բան եղել է Միշելով Հայկ Մարությանի ժամանակ, նաև ասենք Ռայչ Սարգսյանի ժամանակ էլ է եղել։ Այնպես չի, որ դենց դա չի եղել, դա ինչ-որ խոչընդոտ է։ Ըստ ինձ, երեք քաղաքական ուժի, այսպես ասեմ, չստացվելը, հա, կոալիցիայի կամ չմիանալը, որտեվ իրենք տարբեր են, իրենց մոտեցումներով, եւ կարծում եմ դա խնդիր է եղել։ Բայց այն հանգամանքը, որ այսպես վերահսկողության վարչությամբ, չէ՞, պարոն Ղուկասյանը կարծեմ դա էր այս մատանշում, դա խնդիր չէր ժամանակավոր պաշտոնակատար նշանակել վերահսկողության, ասենք, վարչության պետին։ Իսկ այդ պաշտոնը այդքան կարևոր եւ լրջություն ունի, որտեղ մենք այս տարիների ընթացքում երբեւե չենք լսել, որ այդ վերահսկողությունը որևէ կարևոր առանցքային ինչ-որ մի բան առած լինի, պարոն Արիկ։ Այդ պաշտոնը ունի բավականին, այսպես, լրջություն։ Բա ինչով էր զբաղված այս տարիներին։ Մենք աշխատել են, պարոն Սարաֆյան ջան, աշխատել են, ահագին բան, այ մեր վերահսկողության վարչության պետը բարձրաձայնել այն ժամանակ, աշխատել են, ինչ չի որ չեն աշխատել։ Հիմա մենք խոսում ենք այդ երեք քաղաքական ուժերի տարբեր մասին կոալիցիա կազմելու համար, ես ասում եմ, հնարավոր էր, այո, ժամանակավոր պաշտոնակատար ներկայացնել Հանրային Ձայն կուսակցության անդամին, կամ ասենք, որ պարոն Ղուկասյանը ասել, եւ դա լիներ, թե իհարկե հետո մրցույթային տարբերակով պետքա վերջում այսպես մրցույթը հաղթել, որ նշանակվեր, բայց միջև մրցույթ հայտարարելը հնարավոր է նշանակել ժամանակավոր պաշտոնակատար։ Այս տարիներին այդ ԽՑԲ-ն չի գործել, մրցույթը այդքան արդար է եղել։ ԽՑԲ-ն միշտ է գործել, պարոն Սարաֆյան։ Մենք փոքր երկին ենք, անհնար է մեկը մեկին ընկեր, բարեկամ, չդուս գա, քավոր։ Մենք փոքր, շատ փոքր երկին ենք, եւ դա ինչքան էլ ժամանակներ անցնեն, բնականաբար այն շինելով այնպեսի ժամանակ։ Դա Սովետ Միության ժամանակ էլ ա եղել, Սովետի փլուզումից էլ ա եղել, 90-ականներին, 2000-ականներին, հիմա էլ։ Դա մեր մենտալիտետի մեջ է, այսպես ասած, եւ մենք փոքր ենք, շատ փոքր ազգ ենք, եւ անհնար է ասել միտեղ մի աշխատանքի մեկ ընտեղավորես, ինչ որ մի բարեկամական կապ ունենակո հետ է։ Նկատի ունեմ այսօր էլ, հա, քաղաքապետան վարչություններում ամենափայլուն մասնագետները չեն վստահաբար։ Չէ, մենք ունենք, ես էս անկեղծորեն ասեմ, վարչություններ ունենք, որտեղ վարչության պետեր կան, որոնք բավականին երկար տարիներով վարչության պետ են։ Այսինքն նա կլինի հանրապետական տանամարքայինի ժամանակ, հիմա կան գնանք լավ աշխատող են եւ մնացել են, այնպես չի, որ կադրային ջարդա տեղի ունեցել, ես ամենայն անկեղությամբ, եղել են այո կադրներ, որոնց ազատել են աշխատանքից, եւ ես հավական ունիստի ժամանակ անգամ բարձրաձայնել եմ, որ տվյալ ուրեմն աշխատողին, որը երկար տարիների փորձ ունի, ազատել եք զուտ նրա համար, որ ինքը ինչ-որ բարեկամական կամ սանիկական կապ ունի այսինչ մարդու հետ, ես ինքս բարձրաձայնել եմ այդ հարցը հավական ունիստի ժամանակ, դա որ 2-3 տարի առաջ էր, բայց նաև կան մարդիկ, ովքեր աշխատել են այն ժամանակ եւ հիմա աշխատում են, իհարկե ԽՑԲ-ն միշտ լինելու է, նա ելեմ ասում, մենք շատ փոքր ազգ ենք, փոքր պետություն ենք, եւ ոնց ուզում ես արա, դա լինում անհնար է։ Տեսեք, Քարոզ Արշավին ծայրահեղությունից ծայրահեղություններ, մի դեպքում կարևորը խնամից անոտ բարեկամի ժամանակ, եթե նշանակում
մի պաշտոնի մի մարդ ինքը լինի բանիմաց եւ գործի գիտակ, որպեսզի չտուժի ընդհանուր ստրուկտուրան։ Ծայրահեղություն էլ կարող զարշավի ժամանակ մի կողմից ասում էին, մենք գալիս ենք իշխանափոխություն իրականացնենք, երկիրը փրկենք եւ այլն եւ այլն, Արցախի վերաբերյալ կոչերին չեսնում։ Մյուս կողմից էլ ամբողջ կարող զարշավի մակարդակը իջել էր աղբահանության ու տրանսպորտի մակարդակի։ Արդյոք այս երկու հարցներ, որը քաղաքային իշխանությունը պետք է լուծեր ու առանցքայինը սա էր, թե ավելի լրջագույն հարցեր կան, որոնք գուցե դրսից չի երևում, այլ հետո է գերում։ Դա հիմնական այդ երկու հարցը բարձրացնում են, որտեղ այդ հարցերը ավելի տեսանել են, հա, աղբանությունը եւ տրանսպորտը, բայց կան շատ հարցեր, սոցիալական խնդիրներ կա, վթարային շենքերի հետ կապված խնդիրներ ունենք մենք, խնդիրներ կա կանաչապատման ոլորտի հետ կապված, դա գլոբալ խնդիր է նաև, այսօր մեզ անհրաժեշտ է նոր կանաչապատ տարածքների ստեղծում եւ դա պետք է ավելի արագ տեմպերով անվի։ Խնդիրները բազում են եղել, ուղղակի առաջնային տեսանելի խնդիրը դա տրանսպորտն է ու աղբնը։ Եղել դրա համար բոլորի ուշադրությունը սևեռված է եղել այդ բարձրացանել են այդ երկու խնդիրը անդեմ, բայց մենք խնդիրներ, բազում խնդիրներ ունենք, սկսած առողջապահական ծրագրերի, սոցիալական, այսինքն քաղաքը ինքը այնպես չի, որ դու մի հարց լուծեցիր, օրինակ այսօր մենք այս տրանսպորտը լուծեցինք ու բրցանք, ոչ, կամ աղբանությունը, ինքը քաղաքը օրգանիզմ է, ինքը ապրում է, ու դու անընդհատ պետք է նորովի մոտենաս, անընդհատ պետք է թարմացնես իրան, դու օրինակ ունենք, մենք սահմանակերման ասենք մեր աղբանության սահմանակերման հիմնարկը, չէ՞, գնել էին նոր կամազներ, չէ՞, բայց այնից չի, որ կամազները գնել էս, դրանք 10-20 տարի պետք է ծառայեն ու ընդեղ ներդրում չես անելու, ոչ անթակ պահանջում են ներդրումները, նույնը դա ասենք կանաչապատումն է, նույնը դա առողջապահությունն է, նույնը դա շենքերն են, օրինակի համար ունենք այսօր 4 կարգի վթարային շենքեր, բայց ունենք նաև 3-րդ, չէ՞, այս 4-րդը լուծեցինք, այս 3-րդը գալու է դառնա 4-րդ, 3-րդը դառնալա 3-րդ, այսինքն պրոցեսները շարունակական են եւ խնդիրները շարունակական լուծման կարիք ունեն։ Օմարիկալ, ով բերեց իր վերջո տրանսպորտը, ամբողջ բանավեճը սրանում էր, հա, Հայկ Մարությանը բերեց, Ավինյանը բերեց, ֆոտոշոփերը, այո, նաեւ ֆոտոշոփերը։ Հարցում եմ այդ ֆոտոշոփերի պատմությունը եւ մնացածը բոլորի մոտ արդեն պարզել, պայմանագիրը կա, ստորագրվել է Հայկ Մարությանը, ընթացքը շարունակվել է արդեն Հրայ Սարգսյանի ժամանակ, հետո Լևոն Սարգսյան, Լևոն Հովանեսյանի ժամանակ, բայց ես ձեզ մի դրվակ վերցնեմ, երբ որ պետք է տրանսպորտ գնվեր, ժոնթոնգները, որ պետք է գնվեր, եւ այնտեղ եթե ծամի 2-3 տարի առաջ էր եղել, խնդիր կար քվորումի եւ կարծես ինքան ուզում էր տապալ այդ, թե ինչ որ խնդիր կար, այդ ժամանակ գնումը անցել է իշխանի ֆանդիմությանը։ Այսինքն բարգավաճ Հայաստան խմբակցությունն է, խմբակցության ձայներն են եղել, այսինքն տրանսպորտը իրականում բարգավաճ Հայաստանն է վերել։ Ես չեմ խոսում մաների մասին, կամ ես վերջի տրանսպորտին, այն որ ես միջանկյա ժամանակում փոխվեց, որտեղ այո, խնդիր կար, այդ խնդրի մասին ասեմ, որ կար գործադիր մարմին եւ ավականի, ու դա իշխանական թևի մասին էր խոսքը գնում, իրանց միջև այդ խնդիրը կար եւ ինչ էր գնում, դրանից պետքա դուժեր Երևանցին։ Բայց մենք հասկանալով, որ մենք չենք կարող թույլ չտալ, որ չփոխվի տրանսպորտը, այդ պահին ապահովել ենք, որպեսզի լինի քվորում եւ քվեարկել են խմբակցության անդամները, որպեսզի այդ պայմանագիրը կյանքի կոչվի։ Գոնե այս միջանկյալ ժամկետում ունեցել ենք նոր, ասենք, Չինաստանից դες ներգրված տրանսպորտը։ Խոսքը այս վերջի տրանսպորտների եւ տրոլեյբուսների մասին չի, այլ այն սպիտակ կապույտ երանգներով ավտոբուսների մասին է։ Իսկ որ քվեարկության համար եք ափսոսում, պարոն Մալիկյան, հիմա արդեն ամեն ինչ անցյալում է, կարող եք փակագծեր բացել։ Ոչ մի քվեարկության համար։ Կարծում եք միշտ ճիշտ եք եղել ձեր։ Չէ, բացառություն եղել է, այո, տեսեք, ես հետ գնաց եկա, բացառություն եղել է մի քվեարկություն, բայց դրա մասին խոսանք որոշ ժամանակ անց, կհրավիրեք ինձ, մենք գնահատական կտանք այս գալիք ավականո կազմի աշխատանքների, բյուջեի քննարկության ժամանակ եւ ավելի այդ կվերադառնանք այդ մի քվեարկություն, որովհետեւ այդ մի քվեարկությունը եւ այս գալիք պրոցեսը, ես կասեմ, իրար հետ ուղիղ կապ ունեն։ Սպասենք հասկանամ իմ գնահատականը իրականում փոշմանել, ասենք, սենց ասեմ, փոշմանելը ճիշտ է, թե ճիշտ չի, կամ
արժեր այդպես քվեարկել, թե չարժեր այդպես քվեարկել։ Սպասենք։ Սպասենք ժամանակը 2-3 ամիս, եւ մենք կհասկանանք։ Երևանի նորընտիր ավականիները կարծես թե ավելի հակված են, որ շատ տեսարաններ ապահովեն, հա, այդ նիստերին եւ այլն։ Ինչ խորհուրդ կտաք, այսպես ասած, ձեր փորձառությունից ելնելով։ Ես կցանկանամ, որ առաջինը իշխա Երևանի եւ Երևանցու լինի աշխատանքը, հետո ուզում են տեսարաններ լինի, թե չլինի։ Մենք էլ ենք բազում տեսարաններով հոլովակներ կան ԲՀԿ-ի հետ մասնակցության բազում, այլ ԲՀԿ-ական ավականու անդամներին բերման ենթարկել, այլ բանավեճեր սուր, վեճեր, այսինքն, բայց միա այդ նույն ժամանակ մենք աշխատել ենք Երևանցին ու Երևանի համար։ Հիմա խնդրեմ, առաջինը պետք է շահը գալնի Երևանը, երկրորդը արդեն միջազգային իրենց խնդիրները։ Բնականաբար անդիմությունը նաև կարա սուր լինի, մենք նորմալ ենք նայում, ռադիկալ լինի, բայց ռադիկալի հետ մեկտեղ նաև Երևանի խնդիրների բարձրաձայնումը, ու ուզանամ ոչ թե բարձրաձայնվի միայն խնդիրները ամբիոնից կամ դահլիճից, այլ նաև ստիպեն գործադիր մարմնին, որ այդ խնդիրները լուծի, եթե այդ խնդիրները չի լուծում, գնալ մինչև վերջ։ Իսեր ասում, չլուծեցին, անդիմությունը ազատ է իրագործողությունների մեջ։ Պարոն Մարիկյան, ձեզ հաջողվել է ձեր խմբակցությունը, այսպես ասած, կուռ պահել այն դեպքում, երբ ձեր խմբակցության անդամներից մեկը սերտ բարեկամական կապ ուներ իշխանության ներկայացուցիչներից մեկի հետ։ Հիմա բոլոր խմբակցությունները խնդիր ունեն իրենց թիմերին պինդ պահելու, որ մանդատ չգողանան և Ավինյանին կողմ չքվեարկեն։ Որն է գաղտնիքը, ձեր փորձով գուցե կիսվեք, ինչպես այսպես ասած պահել այն ցուցակը, որ կա և մանդատ չգողանան իրենցից կամ քվեարկությունը։ Նախ այսպես խմբակցության կուր լինելը գալիս է կուսակցության ղեկավարից, այստեղ մենք պետք է նայենք պանոն Ծառուկյանին, որտեղ իր անձն է մեզ բոլորիս հավաքել այնտեղ, և առաջինը, որ մենք ամբողջությամբ մնացին կուր միջևեր, որտեղ իրականում փորձությունները բազում էր, պատերազմ, COVID, հա, այս հետընտրական այսպես խառը իրավիճակ, և առաջինը դա պարոն Ծառուկյանի այսպես ասեմ ֆակտորն է, որ խմբակցությունը կուր մնաց, հետո արդեն մնացածը մեր ավականու խմբակցության անդամների, որտեղ մենք բոլորս ասուն և կայացած մարդիկ ենք, և անգամ այնպես չէր, որ մենք նստենք այդպես խոսակցություն չեղը, մեկը զդուզ կա, մեկը բան։ Ուղղակի մենք նստել ենք, մենք աշխատանքը ոնց սկսել ենք, ոնց պարոն Ծառուկյանը վստահել է մեզ, մենք պետք է ավարտին հասնենք նույն ձև։ Եվ հասել ենք նույն ձև, դրա համար կուր ենք մնացել, և շնորհակալ եմ խմբակցության յուրաքանչյուր անդամին իր կատարած աշխատանքի և իր պետական մտածելակերպ ունենալու համար, որ աշխատանքը կապված է Երևանի և Երևանցու համար։ Այսինքն, եթե անձնական շահի համար խմբակցությունը չի գործել, որ մանդատը չի եղել գրավականը խմբակցության մեջ, պարոն Սարաֆյան։ Այսինքն, ում ցուցակից ով թռնի, դրա պատասխանը առաջին համարի հետ պետք է, հա, ճշտել, թե ինչու չկարողացավ իր հեղինակությամբ կուսակցության ղեկավարի, կուսակցության, տեսեք, կոնկրետ Բարգավաճ Հայաստան կուսակցությունում որպես կուսակցության ղեկավար պարոն Ծառուկյանի կողքին հավաքված։ Նենց չէ, որ պարոն Մանրիկյանն ա եղել բոլորի ԵՊ-ի կենտրոնը, դա ավել է պարոն Ծառուկյանը։ Եվ բնականաբար պարոն Ծառուկյանի հանդեպ ունենալով հարգան, պարոն Ծառուկյանի հեղինակությունը հաշվի առնելով, մարդիկ այլ ոչ մի քայլ չեն արել։ Անգամ չի եղել մի մոտ վեճ, որ բայ ես պետք է դուրս գամ, որտեղ ես ձեզ բոլորս տարբեր ենք եղել խմբակցության մեջ, բայց մենք չենք ունեցել այս 5 տարիների ընթացքում այնպիսի խնդիր, որ մեկ ասի, չէ, ես դուրս եմ գալի, դառնամ բանանկախ ավականու անդամ, այնպես կամ կիսաշանտաժային ինչ-որ խոսակցություն լինի, մենք էլ ասենք, չէ, չեմ անում, բոլորս ասում, կայացած, ամեն մեկ իր ոլորտում կայացած մարդիկ ենք, որոնք հասկացել են, եթե պարոն Ծառուկյանը վստահել է, որոնք մենք
Այս մարդուն շնորհակալ ենք, մենք միջև էր պետք է տանենք։ Եթե չենք կարում տանենք, ուրեմն բարի դնենք մանդատը և դուրս գանք։ Ոնք չենք ունեցել այս խոսակցունը, ու շնորհակալ եմ ես խմբակցության յուրաքանչյուր անդամի իրանց ողջամի դինելու համար։ Եթե պաստորեն ինչ-որ մեկը, ինչ-որ մեկի ցուցակից թռնի, դրա պատասխանատուն ով է լինելու։ Եթե ինչ-որ մեկը, ինչ-որ մեկի ցուցակից դուրս է գալի, դրա պատասխանատուն տվյալ կուսակցության ղեկավարն է, կամ առաջի համարն է, ով կազմել է այդ ցուցակը։ Այսինքն, որտեղ ես բնականաբար, եթե գնում եմ ինչ-որ ընտրության և գլխավորում եմ ցուցակը և ինքս եմ կազմում մնացած ցուցակը, ովի մեջ ճանապարհ անցնում, ես պետք է վստահ լինեմ բոլորի վրա։ Որտեղ սա, այսպես ասած, գնում ես բառը չասեմ, բայց պատերազմ ես գնում, ընտրության ես գնում, չիմանաս քո հետով ա գալի քո ցուցակում։ Այս մարդիկ քեզ ամենապատասխանատու այդ ցուցակների խնդիրը բոլորն ունեն, պարոն Մարիկյան, մինչև վերջին օրերը մարդ էին մանգալիս, թե ՎՀԿ-ն այդ խնդիրը չունացել ու փառք ասում 5 տարիներ է դրա վառապացույցը, ոնց կուր մնացել են, այնց էլ եղել է մինչև վերջ, այս ընդհանրը մնաց մի 5 օր ու վերջ մնացել են բոլորը բոլորի ջերմանաբերություններում, ոչ մի խնդիր չկա, մեկը մեկին միշտ հասել է, մեկը մեկի կողքնը կանգնած եղել ու ունես կուսակցության անգամ բարգավաճ Հայաստանը բարդ ժամանակաշրջանում լինելու ժամանակ ոչ մի բարդ չի բարձրաձայնել լքելու կամ մանդատը դնելու մասին, ընդհակառակը ավելի ենք իրար հետ, այսպես ասած, մտերմացել, դառել ենք մի բռունցք, կարացել ենք հաղթահարենք բոլոր խնդիրները, դա կլներ պատերազմը, դա կլներ COVID-ը, դա կլներ պարոն Ծառուկյանի, այսպես ասեմ, 2020 թվականի այդ առողջությունից հետո, այսպես պարոն Ծառուկյանի հանդեպ այդ իրականացվող ողջ գործողությունները, հա, անօրինական։ Բայց կուսակցությունը եղել է մեկ, խմբակցությունը եղել է մեկ, կանգնած ենք եղել կողքը և դրա վառ ապացույցը այսօր ունենք։ Շնորհակալ եմ հետաքրքրության համար։ Ձեզ շնորհակալություն։